հրում ասպարեզն է։ Օրեր առաջ Հայաստանում էր Կալիֆոռնիայի փոխնահանգապետի գլխավորած պատվիրակությունը, որի կազմում էին մի շարք նահանգների օրենսդիրներ, Լոս Անջելեսի մարզի բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այսը կազմակերպել էր Ամերիկայի հայդատի հանձնախմբի արևմտյան շրջանը։ Այս մասին ավելի մանրամասն այսօր ասպարեզի եթերում։ Այսօր ասպարեզի եթերում հյուրընկալել եմ Ամերիկայի հայդատի հանձնախմբի արևմտյան շրջանի ատենապետ Նորա Հովսեփյանին և խորհրդի անդամ Լինա Դավիդյանին և սիրով ողջունում եմ իմ հյուրերին, բարի երեկո։ Բարի վերադարձ հայրենիքից։ Դուք գլխավորում էիք, այսինքն դուք նախաձեռնել էիք այց, որը ուղղված է հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացմանը, կցանկանալ եմ ավելի մանրամասներ ներկայացնել պատվիրակության կազմի մասին և ինչ նպատակով էր այս այցը, ինչ բնույթ էր կրում։ Ուրեմն ասիկա քանի երրորդ պատվիրակությունն է, որ գտանինք հայդատի հանձնախմբի կողմէ դեպի Հայաստան և Արցախ շատ անգամ, այս անգամ Արցախ չի գրցանք թասավորել, որովհետև ժամանակը գարջ էր, բայց Թավշյա հեղափոխութենեն ի վեր արդեն երկրորդ պատվիրակությունն է, առաջինը անցյալ սեպտեմբերին էր 2018-ի, երկրորդն ալ հիմա նոր եղավ հուլիսի վերջին շաբաթը, և նպատակը այս այցելություններուն այն է, որ թե ծանոթացնենք ամերիկացիներու Հայաստանին և թե ալ Հայաստանի համար ցևեր գտնանք, որպեսի ամերիկան կարենա օգտակարել լալ։ Շատ լավ, և պատվիրակության կազմում էր, պատվիրակությունը ղեկավարում էր Կալիֆոռնիայի փոխնահանգապետը և կազմում էին նաև տարբեր նահանգների օրենսդիրներ, որ նահանգներն էին ներկայացնում և ինչպես նրանք ներգրավեցին այս պատվիրակության կազմում, ինչ սկզբունքով ընտրվեցին։ Այս ճամփորդության համար հայդատի հանձնախումբը մասնավոր ձևով ծրագրեց, որ ներկայացում պիտի ունենանք ոչ թե միայն Կալիֆոռնիո նահանգից, այլ ընդհանուր արևմտյան շրջանից, ինչպես գիտեք, արևմտյան շրջանում մենք ունենք 19 նահանգներ և երկար ուսումնասիրելուց հետո ուրեմն որոշվեց, որ Կալիֆոռնիայից մեզ հետ պիտի ունենանք փոխնահանգապետ Էլենի Քուլնակիս, Լոս Անջելեսի շրջանի վարչական կազմի board supervisor Catherine Barger և իր chief of staff-ը Անա Մուրադյան, որ Հայաստան ծնած էր, Քալորադո նահանգից ունեինք ներկայացուցիչ Դնեյա Էսկար և սենատոր Դոմինիկ Մորենո և Արիզոնա նահանգից ունեինք երկու սենատորներ, Թոնի Նավարետը և Փոլ Մոյեր։ Այս երկու նահանգները վերջին շրջանում շատ մեծ դեր են ունեցել հայ ցեղասպանության ճանաչման և ընդհանուր առմամբ հայկական նյութերի վերաբերյալ իրենց նահանգներում կատարած աշխատանքների համար, ուրեմն այդ բերումով էր, որ հետևյալ անձերը ընտրվեցին այս ճամփորդության համար։ Եվ ինչ այցի շրջանակներում ինչ հանդիպումներ տեղի ունեցան և արդյոք ձեր բերվեցին արդեն կոնկրետ պայմանագրեր, համաձայնագրեր։ Այո, ուրեմն թե կառավարական հանդիպումներ ունեցանք և թե այլ, կառավարական հանդիպումներուն օրինակի համար փոխ վարչապետ Տիգրան Ավինյանի հետ հանդիպում ունեցանք, արդակին գործոց նախարար Զորաբ Մնացականյանի հետ, հնաբահության փոխնախարար Իրին Աղապլանյանի հետ և փոխ արդակին գործոց նախարար Գրիգոր Հովանեսյանի հետ, որ նաև մեր առաջվա թե հյուպատոսի եղածը և թե թեսպանը Ամերիկայի մոտ, և նաև Սպյուրքի գործերու հանձնագետար Զարես Սինանյանի հետ, ուրեմն ամեն հանդիպումներն ալ շատ արդյունավետ էին, այն իմաստով, որ մանավանդ փոխ վարչապետի հետ և արդակին գործոց նախարարի հետ այն խոսակցությունները եղան մեր փոխ նախագահ Քունալակիսի կողմէ, որ արդեն նախնական աշխատանք կդարվի համաձայնագիր մստորագրելու Կալիֆոռնիո և Հայաստանի միջև համագործակցության, տարբեր ձիրեր է ներս և գուհուսանք, որ մոտ ապագայում նաև ադիգա կանփոխանա և կստորագրվի։ Շատ լավ, իսկ արտաքին գործերի նախարարության և Սփյուռքի հարցերով հանձնակատարի հետ քննարկման նյութերը ինչ էին։ Ընդհանրապես թե ինչ ձևով գրնանք փոխ հարաբերությունները մշակել ավելիով,
ուրեմն արևդրական իմաստով շատ բաներ կան լալիք, Լինան կխոսի այդ մասին անշուշտ, նաև ասենք թե մեր Լոս Անջելես մարզի ներկայացուցիչը Catherine Barger-ը պատրաստակամություն հայտնեց, որ Հայաստանին օգտակար լա հետևյալ իմաստով, որ Լոս Անջելես մարզը, որ 10 միլիոն բնակչություն ունի, այսին Հայաստանի բնակչության 3 անգամն է արդեն, ուրեմն որոշ փորձարություններ ունին, թե թափանցիկության, թե ասենք թե ընդրություններու օրենքները ինչպես պետք է կործադրվին, կոռուպցիայի թեմ ինչ քայլեր պետք է առնվին եւ այլն, ուրեմն ինքը պատրաստակամություն հայտնեց, որ մեր բոլոր Լոս Անջելեսի ռեսուրսները իրենց տրամադրվին եւ ուղղակի իրենք ալ պատվիրակություն ուղարկեն թեպի հոս, որպեսի միասին մարզվին եւ սորվին ինչ որ հոս արդեն օրենքներ տրված են։ Չնայած սա քննարկում էր, արդյոք պատրաստվում եք գործնական քայլեր ձեռնարկել մոտ ապագայում, նկատի ունեմ, որ արդեն լինեն առարկայական այս զրույցներն ու քննարկումները։ Այո, մանավանդ Քոլորադոյի եւ այսինքն Նորան արդեն Կալիֆոռնիայի համար նշեց, Քոլորադոյի եւ Արիզոնայի պարագային շատ հետաքրքիր կրթական եւ գիտնական հանդիպումներ, որ ունեցանք, ուրեմն բնապահպանության նախարարության հետ հանդիպումի ժամանակ նյութեր առաջ եկավ, ուրեմն վերականգնող էներգիայի մասին եւ պինդ թափանների հեռացման, renewable energy եւ solid waste disposal, որ շատ հետաքրական նյութեր են թե Հայաստանի եւ թե այս երկու նահանգների համար։ Քոլորադոն եւ Արիզոնան այս մարզերի մեջ շատ մեծ նվաճումներ են ունեցել եւ իրենց ներկայացուցիչները հրավիրեցին, որ Հայաստանի կողմից կարող են գան դիտելու եւ ուսումնասիրելու եւ որեւէ աջակցություն, որ այս մարզերի մեջ կարող են կատարել կանեն։ Միևնույն ժամանակ Քոլորադոն շատ հետաքրքրված է Թումո Center ստեղծելով Քոլորադո նահանգի մեջ։ Իհարկե, ինչպես որ ասեցի, այս խոսակցությունները տեղի ունեցած են, բայց արդեն մենք 4 օր վերադարձած ենք եւ արդեն աշխատանքը սկսած ենք հետապնդելու, թե Հայդատի հանձնախումբի գրասենյակի միջոցով այստեղ եւ թե մեր Արիզոնայի եւ Քոլորադոյի Հայդատի հանձնախումբի գրասենյակները պիտի շարունակեն հետեւյալ աշխատանքները։ Շատ լավ, դուք պաշտոնական հանդիպումից բացի այցելել եք փաստորեն նաեւ Թումո կենտրոն, եղել եք հասարակության ուսումնամալիրում եւ այնտեղ Catherine Barger-ը կարծեմ հա նաեւ ծարտ ընկեց։ Հոլորնալ, ուրեմն 3 նահանգներուն գոմ է, ձարդնգվեցավ Կալիֆոռնիո, Արիզոնայի եւ Քոլորադոյի գոմ է, եւ պլակներ տրվեցան իրենց անուններով, ինչ որ շատ խորհրդանշական էր մեզի համար եւ իրենց համար նաեւ։ Եվ որտեղ մեր հյուրերին ուրիշ ինչ տեսարժան վայրեր ցույց տվեցիք Հայաստանում։ Ընդհանրապես ամերիկյան համալսարան կացինք, որ ադալ շատ իմաստալից այցելություն մներ իրենց համար, մանավանդ որ մեր փոխնահանգապետը ի պաշտոն է մաս կգազմե University of California, այսին Կալիֆոռնիո համալսարանի վարչական գազմին, եւ ամերիկյան համալսարանը Հայաստանի մեջ կապված է ուղագի Կալիֆոռնիո համալսարանին։ Ուրեմն ինքը շատ լավ ադերյակ չէր ատերի համալսարանի մասին, ինչեւ գացինք եւ շատ լավ ընդունելություն ունեցան քոն, շատ բան սորվեցան եւ պատրաստակամություն հայտնեցին, որ ուսանողներու փոխանցումը լա նաեւ աստեղեն թեպի հոն, ոնդեղեն թեպի հոս, որովհետեւ այդ գաբերը ավելի զորանան։ Հետև Հայդատի հանձնախումբը Միացյալ Նահանգներում ամենամեծ եւ ազդեցիկ հայկական քաղաքական կառույցն է եւ սովորաբար արտարծում է հարցեր, որոնք համընկնում են նաեւ Հայաստանի արտաքին քաղաքականությանը, հա։ Արդյոք համադրված են ձեր գործողություններն ու քայլերը եւ նախարարի հետ հանդիպման ժամանակ ձևավորված ինչ որ նոր, հա, ռազմավարություն հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման ուղղությամբ համատեղ։ Հավանական խրթին հարց է, Ադիգա, մի քանի դեղ օրինակի համար Պարսկաստանի եւ Սուրյո արդակին քաղաքականության մասին խոս եղավ, Հայաստանի արդակին քաղաքականության մասին անշուշտ շատ նպաստավոր չէ Հայաստանի համար Ամերիկայի մեջ ածկեցվածքը, թեև շատ հասկանալի պատճառներով անշուշտ, թե ինչու Հայաստանը պետք է հարաբերի թե Պարսկաստանի հետ, թե Ռուսիո հետ, եւ թե ինչու ստիպված կսկա եւ բարդավոր կսկա թեպի Սուրիա հայությունը փրկելու, օգնելու համար հոն,
ասոնք բոլորն ալ հասկանալի բաներ են, մենք ալ գործենք մեր գարքին տասյարագել ցևով ամերիկացիներուն, որ որբեսի հասկանան, թե ինչու պետք է Հայաստանը աս քաղաքականությունը վարե, բայց աս հարցը միշտ կա ցևով, եւ մենք համոզված ենք, որ հիմա աս պատվիրակություն օրինակի համար զուտ նահանգային է, այսինքն նահանգները, ինչպես գիտեք, իրավունք չունին Ամերիկայի արտաքին քաղաքականություն վարելու, բայց նահանգները, որ իրենք ուժ ունին, օրինակի համար Կալիֆոռնիան, որ աշխարի 4-րդ ամենամեծ դնդեսություն ունի, ինքը իր արևդուրը կգնա վարել, որոշ բաներ կգնա անել, բայց ինչ կվերաբերի ուրիշ երկրներու հետ քաղաքականության, չի գրնար խոսք ունենալ այդ մասին, եւ մեր փոխնահանգապետը, երբ որ հարցը վեցավ այս մասին, նաեւ ածևով բացատրեց, որ ասիկա նահանգային պատվիրակություն է, մենք իրավունք չունենք Ամերիկայի անունով խոսիլ, բայց մենք կուզենք նահանգ առ նահանգ, այսինքն հայտարարի հանձնախումբը նպատակ դրած է, որ նահանգ առ նահանգ զորացնենք ասկաբերը Հայաստանի եւ Արցախի միջեւ, որբեսի ադիգա արդեն ինքնապերապար աստեցություն մի ունենա Ամերիկայի քաղաքականության վրա։ Շատ եմ շնորհակալություն, կարծեմ դա հենց հետո վերադառնանք զրույցի, մնացեք մեզ հետ։ Ասպազի եթերում զրույցս շարունակում եմ Հայդատի հանձնախմբի արևմտյան շրջանի ատնապետ Նորա Հովսեփյանի և խորհրդի անդամ Լինա Դավիդյանի հետ։ Կցանկանայի ամփոփեիք այս այցը նաև հայ-ամերիկյան երկկողմ հարաբերությունների զարգացման, հա, առումով ինչ նշանակություն ունի։ Ամեն մեկ պատվիրակություն, որ դանինք, մեկ քայլ ավելի առջև գերթան աս հարաբերությունները, որովհետև ամեն անգամ կփորձենք տարբեր մագարտակի, այսինքն իրենց պաշտոններու իմաստով մագարտակի ընդրված մարդիկ տանիլ, այս անգամ օրինակի համար փոխնահանգապետը, որ դարինք, վարչական գազմեն Կալիֆոռնիա, Կալիֆոռնիո առաջինն է, ասկի առաջ օրենսդիրներ դարածենք միայն, ասկի առաջ միայն Կալիֆոռնիա ներգայացնող մարդիկ դարածենք, այս անգամ ընդլայնեցինք, ինչպես Լինան ասավ, ուրիշ նահանգներու, քալ անգամ ուրիշ նահանգներ պիտի ներգայացվին, ուրեմն ամեն մեկ քայլ, որ առնենք, ամեն մեկ պատվիրակություն, որ դանենք, ավելի կսերտանան աս հարաբերությունները, եւ մանավանդ Թավշյա հեղափոխութենեն վերջ շատ ավելի Հայաստանեն, ալ շատ ավելի գրնամսել պատրաստակամություն կա մեր հետ համակորձակցելու, մեր հետ սածս, այսինքն ամերիկացիներու հետ համակորձակցելու, ցևեր գտնալու, որպեսի իրենք ալ օգտվին, մենք ալ օգտվինք Ամերիկայի մեջ, եւ տեխնոլոգիի իմաստով, օրինակ համար IT-ի իմաստով շատ բաներ կան, որ կարելի է անել, եւ գուհուսանք, որ աբակային երթալեն աս ճամփան ավելի առաջ պիտի երթա։ Շատ լավ, Լինա, դուք նշեցիք նաեւ, որ հրապուրված էին, հա, Թումո կենտրոնով այն աստիճանի, որ ցանկացան նաեւ այստեղ ունենալ Կոլորադո նահանգում։ Այո, խնդրեմ։ Բացի Թումո Սենթերը Կալիֆոռնիա, բան Կոլորադո նահանգում, ուրիշ բան, որ պիտի նշեմ, որ Արիզոնայի կողմից, իրենց կողմից առաջարկ դրվեց, որ հետաքրքրված են ունենալու trade office, արևտուրի գրասենյակ Հայաստանի եւ Արիզոնայի մեջ, եւ կարեւոր է նշել, որ նահանգային մակարտակի վրա աշխատանք տանելը, որ պատճառ եղավ, որ Հայդատի հանձնախումբը ավելի կենտրոնանա այս կետով, մեզ համար հավելյալ ճանապարհ առաջբերում, աջակցելու, օգնելու եւ ավելի բարձրագույն ձևով օգնելու մեր հայրենիքին, բացի federal level-ին, մի նոր աղբյուր է մեզ համար։ Դուք նշեցիք Արիզոնայի մասին, Կալիֆոռնիայի եւ Հայաստանի միջև գործում է, եթե չեմ սխալվում, արևտրային գրասենյակ, եւ այդտեղ ինչ առաջընթաց կա։ Ժամանակին գար արևտրական գրասենյակ, վերջը փակվեցավ, Governor Schwarzenegger-ը փակեց բոլոր trade office-ները Կալիֆոռնիա ժամանակին, անգից ի վեր փորձած ենք ցևեր գտնել, որ վերահաստատվի, հիմա այդ առաջարկը գա արդեն խորհրդարանի մեջ, բայց մեր փոխնահանգապետը բացատրեց, որ աս նոր իշխանությունը, որ գա հունվարենի վեր Կալիֆոռնիա, ուրեմն դարբեր ձևեր կփնտրե ոչ միայն Հայաստանի բարակային, բոլոր երկրներուն հետ, եւ աշխարհը ցեւում 3 շրջաններու բիդի բաժնեն,
ուրեմն Հայաստանը պիտի իննա Եվրոպայի շրջանի մեջ, եւ ինչ որ արևդուր պիտի ելա Կալիֆոռնիա եւ Եվրոպայի միջև, նաեւ Հայաստանը ադկե պիտի օգտվի, եւ նոր պիտի սկսին աստրություն անանք, որ տեսնենք ուր կհասնի։ Նպատակն է կարևորը, անշուշտ արևդուրը շատ ցնելն է նպատակը, միջոց է միայն գրասենյակը կամ այլ ձև։ Այսինքն նախատեսվում են օրենսդրական փոփոխություններ, թե կլինի մի նոր կառույց կստեղծի ուղղակի որ կհամակ։ Ըստ երևույթին նոր կառույց պիտի ստեղծեն, այդպես հասկացանք, հիմա տեսնենք ժամանակը ինչ կբերի։ Շատ լավ, ձեր այցի մասին առաջարկում եմ դիտել տեսանյութ, որ պատրաստեն երկիր մեդիայի մեր գործընկերները, խնդրեմ։ Այո։ Հայաստանը ժամանել Միացյալ Նահանգների Կալիֆոռնիայի փոխնահանգապետ Ելենի Կունալակիսի գլխավորած պատվիրակությունը։ Արևմտյան Ամերիկայի հայդատի նախաձեռնությամբ կազմակերպված այցի շրջանակներում պատվիրակության կազմում են Լոս Անջելեսի կառավարիչների խորհրդի անդամ Քեթրին Բարգերը, Կոլորադոյի նահանգային սենատոր Դոմինիկ Մորենոն, Կոլորադո նահանգի ներկայացուցիչների պալատի անդամ Դանեյա Էսգարը, Արիզոնայի նահանգապետ սենատորներ Փոլ Բոյերը եւ Օթոնիել Նավարետեն։ Հայդատի հանձնախմբի անդամներ Ատենապետ Նորա Հովսեփյանի գլխավորությամբ։ Ողջունելով հյուրերին Հայաստանում, նախարար Մնացականյանը նշել է, որ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները եղել և մնում են Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթություններից մեկը։ Երկուսը դրական գնահատվել է վերջին շրջանում հայ-ամերիկյան բարեկամական և գործընկերային հարաբերությունների դինամիկան և ընդգծվել է փոխադարձ պատրաստակամությունը նպաստելու երկկողմ օրակարգի համապատմման և ընդլայնման ուղղությամբ, այդ թվում գիտակրթական, նորարարության, տեղեկատվական տեխնոլոգիաների, առևտրատնտեսական և այլ ոլորտներում։ Կողմերը բարձր են գնահատել Կալիֆոռնիայի հասարակական և քաղաքական կյանքին իրենց նպաստ ունեցող մեծաթիվ հայ համայնքի դերը, որպես Հայաստանի և ԱՄՆ-ի միջև հարաբերությունների և կապերի ամրապնդման յուրահատուկ կամուրջ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարն անդրադարձել է Հայաստանում տեղի ունեցած վերջին զարգացումներին, կառավարության կողմից իրականացվող բարեփոխումների գործընթացին և երկրի արտաքին քաղաքական առաջնահերթություններին։ Նախարար Զոհրաբ Մնացականյանը զրուցակիցներին ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացում Հայաստանի սկզբունքային դիրքորոշումը և մոտեցումները։ Պատվիրակության ընդունել է նաև վարչապետի պարտականությունները կատարող Տիգրան Ավինյանը, ով ողջունելով հյուրերին նշել է, որ Հայաստանը մեծ նշանակույլ Հայաստանի և Կալիֆոռնիայի, Կոլորադոյի և Արիզոնա նահանգների միջև գիտակրթական կապերի ամրապնդմանը, այդ թվում ուսանողների փոխանակման ծրագրի աշխուժացման հնարավորությանը, հատկապես հանրային կառավարման և բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Պատվիրակությունն այցելել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, որ նրանց հետ հանդիպել են խորհրդարանի մի խումբ պատգամավորներ, Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի գլխավորությամբ։ Քննարկման հարցերի շրջանակը ներառել է հայ-ամերիկյան հարաբերությունները խորհրդարանական համագործակցությունը։ Փոխնահանգապետին ուղեկցող պաշտոնյաները Արևմտյան Ամերիկայի հայդատի հանձնախմբի ներկայացուցիչներն այցելել են նաև Հայաստանի Ամերիկյան համալսարան, շրջայից կատարել ուսումնական հաստատությունում ծանոթացել պայմաններին և ուսումնական ծրագրերի։ Համալսարանի ղեկավարության հետ քննարկել են համագործակցության հարցեր, զրուցել մինչ այժմ կատարված աշխատանքի մասին։ Հայդատի հանձնախմբի նախաձեռնության կայացած այցի առաջին օրվա ավարտին փոխնահանգապետի գլխավորած պատվիրակության անդամներն այցելել են Երևանի լավագույն անկյուններից մեկը՝ Երևանի կոնյակի գործարան։ Գործարանի թանգարանում նրանք ճանոթացել են հայկական ավանդական խմիչքի պատրաստման պատմությանն ու ընթացքին։ Հետաքրքրությամբ լսել թանգարանում պահվող եզակի նմուշի պատմությունը, Յակոմիսկի խմբի համանախագաների ստորագրությամբ փակված տակառը, որը նախատեսված է բացել միայն Արցախյան հարցում վերջնական խաղաղության հասնելու ժամանակ։ Շարունակում եմ զրույցս Նորա Հովսեփյանի և Լինա Դավիդյանի հետ։ Նորա, Միացյալ Նահանգների կառավարությունը նախատեսում է կրճատել Արցախին տրամադրվող ֆինանսական աջակցությունը, սա բոլորի համար կարծես անակնկալ էր, և այս օգնությունը հիմնականում ուղղվում էր ականազարծման աշխատանքներին։ Հայդատի հանձնախումբը արդեն սկսել է պայքարը այս որոշման դեմ, ցանկանալի տեղեկացնեիք մեզ վերջին նորություններին և ինչով էր նախ պայմանավորված և ինչ արդյունքներ եք ակնկալում։ Այո, ուրեմն ասիկա անշուշտ մեծ հարց է մեզի համար և արդեն կորզի լծված ենք այդ իմաստով։ Հայաստանը և Արցախը ամերիկայեն ֆինանսական աջակցություն ստացած են շնորհիվ գլխավոր ապարմեր ջիքերուն, անգախութենենի վեր, մեծ գումարներ, այսինքն Հայաստան կացած է աստեղեն ամերիկայեն ուղագի պետական ֆինանսական օգնություն մոտավորապես 2.5 միլիարդ դոլար 1991-ի վեր։
Արցախը ստացած է ամերիկայեն մոտ արավես 45 միլիոն դոլար, որ մեծ գումարներ են։ Արցախի բարակային մանավանդ կարևոր է, հատկանշական է, որովհետև Արցախը միակ չջանցված երկիրն է, պետությունն է, որ ուղղակի ամերիկան օգնություն կհասցնի։ Անանք որ աս մեկնագետեն պետք է սկսիլ։ Անգեզադ աս ներկա մեր իշխանությունը, այսինքն նախագահ Թրամփի իշխանությունը ընդհանրապես քաղաքականությունը ճշտած է, որ ընդհանրապես աշխարհի 4 կողմը օգնությունը պիտի թատրեցնի կամ շատ մեծ ձևով բաքսեցնի բոլոր երկրներում, միայն մեր բարակային չէ, ասոնց մեջ գիննան նաև Հայաստանն ու Արցախը։ Հիմա միշտ մենք ամեն տարի, որ բյուջեն պիտի հատկացվի, մենք աս պայքարի մեջ ենք, թե որքան պիտի ղրգվի այս տարի կամ որքան պիտի հատկացվի։ Այս տարի մի քանի ամիս առաջ USAID ընկերություն չէ, բաժինը կա, գործակալությունը կա, ամերիկյան կառավարության մաս կազմող, որ ինքն է, որ Արցախի ֆինանսական օգնությունը հաստատե։ Եվ ադոր պատասխանատուն եկած է եւ վկայություն տված է կոնգրեսի արչեւ եւ հոն խոստացած է այդ վկայության ժամանակ հարցումներով որպես պատասխան, որ Արցախի օգնությունը պիտի շարունակվի։ Ուրեմն ինչն է, որ ակնկալ չենք ակնկալեր, այն է, որ հանգարց Թրամփի իշխանությունը փոխեց այդ կեցվածքը եւ գուզեն թատրեցնել Արցախի օգնությունը, ոչ թե Հայաստանի, բայց Արցախի օգնությունը գուզեն թատրեցնել։ Այսինքն մենք կհավատանք, որ Ադրբեջանի ջնշումի դակ է, որ աս որոշումը առնված է, ընդհանրապես նախագահ Թրամփի իշխանության մեջ մարդիկ կան, որոնք շատ pro Ադրբեջան են, pro Իսրայել են, Ադրբեջանն Իսրայելին անշուշտ կորձընկերեցեվով մը, ուրեմն աս ջնշումներու դակ է, որ Թրամփի իշխանությունը որոշած է Արցախի օգնությունը թատրեցնել։ Մենք հիմա ամբողջ մեր ուժերը կորձի դրած ենք եւ նաեւ մեր ժողովրդին գոչ ուղած ենք, որպեսի մեր ժողովուրդն ալ թիմե իրենց ընդրված ներկայացուցիչներուն, թե կոնգրեսական եւ թե սենատորներուն, որպեսի թեմ գնան, որովհետեւ վերջի վերջո քվեարկությունը հոմբի դիլա։ Թրամփը վերջը պետք է ստորագրի անշուշտ, բայց քվեարկությունը կոնգրեսի մեջ կլա։ Եթե գարենանք հաջողի բահել, բահբանել աս օկնությունը թեպի Արցախ, անշուշտ մեր օկուտին բիրելա, բայց հանքրվանային աշխատանքի ասիկա, առաջին հանքրվանին հաջողեցանք, հիմա երկրորդ հանքրվանը, որ սենատի մեջ բիրելա, հոն աշխատանք կտանինք, երրորդն ալ պետության, այսինքն Թրամփի իշխանության մոտ բիրի աշխատանք կարվի։ Շատավ եւ հայդատի հանձնախումբը կոչ արել նաեւ հայ համայնքին ակտիվորեն ներգրավել այս գործընթացում, հեռախոսազանգերով դիմելով իրենց ներկայացուցիչներին, կխնդրեի մանրամասնեիք ավելի պարզ, ինչպես կարելի է շարունակել ներգրավել։ Մենք թե Facebook-ի վրա, թե մեր website-երում վրա, գայքեչերում վրա, հայդատի հանձնախումբ Army National Committee of America կամ ANCA.org կամ Facebook-ի վրա նույնպես ANCA, արդեն քայլ առ քայլ քրված է հոն, թե ինչ պետք է անեն մարդիկ, գոչ կուղենք բոլորին, որպեսի մասնակցին, վերջի վերջո ամերիկացի ենք բոլորս, ամերիկյան հպատակ ենք եւ քաղաքացի ենք եւ աս ներկայացված ներկայացուցիչները մեզի հաշվետու են։ Անանք որ մենք կբահանչենք իրենց մե, որ պահպանեն աս օգնությունը եւ Արցախին համար հատկապես շատ կարեւոր բան է։ Շատավ նաեւ հայտարարեց անասին, որ կոնգրեսի 59 անդամներ միավորվել են Արցախի ազգակազմի ամերիկյան ծրագրի ֆինանսավորումը կրճատելու Թրամփի որոշման դեմ, եւ սա նաեւ ձեր հետեւական կրկին կցանկանային նշել հայդատի հետեւական աշխատանքի արդյունքն է, որ մենք ունենք այսպես ընկեր բարեկամ նաեւ ներկայացուցիչներ կոնգրեսում, որոնք կարողանում են մեզ աջակցել պետք եղած պահին։ Կցանկանայի խոսեիք մի քիչ այս աշխատանքների մասին, քանի որ սրանք ամենօրյա աշխատանք են եւ արդյունքը մենք տեսնում ենք մեկ անգամ, բայց ինչպես է կարողանում ամենօրյա աշխատանքով հասնել եւ այս դեպքում կրկին ինչպես է ակնկալում համայնքի աջակցությունը ձեզ, թե ներգրավելու ձեր աշխատանքներում եւ աջակցության տարբերալ ձևեր։ Մեր ուժը գլխավոր ապար մեր համայնքեն գուկա, այսինքն grassroots որ գսենք, ադսել է, մեր արդեն զինվորները մեր համայնքն են, համայնքի անդամներն են, Ամերիկայի 4 կողմը եւ Կալիֆոռնիան հատկապես ամենամեծ համայնքը ունի անշուշտ, ուրեմն
Կառավարական մարտիկն ալ գճանչնան այդ ուժը, գանտրատարնան, թե մենք ուժ ունենք, մենք կրնանք օրինական ընդրաբայկարներու ժամանակ ուղագի աստել արդյունքներուն։ Անանք որ մենք պետք է մեր իրավունքները իմանանք, մենք պետք է մեր իրավունքները կորձաթրենք, եւ մեր ցայնը հավաքական ցայնը լսելի դարձնենք, իօքուտ Հայաստանի, իօքուտ Արցախի եւ իօքուտ ընդհանրապես հայտատի։ Շատ լավ, եւ անդրադառնանք արդեն թերևս ձեր աշխատանքներին, եթե կարելի է ընդհանուր ներկայացնեք ինչով է սպայն զբաղված հայդատի անձնախումբը։ Ես օրեր առաջ եղա գրասենյակում, երբ պայմանագիրը կնքվեց մարդը համարի բյուրոյի հետ, որպեսզի ապահովել հայերի մասնակցությունը այս գործընթացում, եւ կխնդրեի պատմեք ձեր այլ ծրագրերի մասին։ Հիմա մեկ բան, որ Նորան նշեց, որ աշխատել քաղաքական գործիչների հետ, այս աշխատանքը արդեն հայդատի հանձնախումբը կառավարում կատարում է եւ կշարունակի կատարել, բայց ինչ կարեւոր է, որ մեր ժողովուրդը ըսկա, որ քվեարկության ժամանակ պետք է, որ երթանք պետք է, որ քվեարկենք, որպեսզի կարողանանք մեր հավաքական ձայնը նշենք եւ կարողանանք մեր ոթերը ստանանք, եւ այդ խնդրի վերաբերյալ մա դժբախտաբար շաբաթօրը մենք այնտեղ չենք, որտեղ նոր ուրբաթ գիշեր Հայաստանից վերադարձանք, բայց աշխատանքը սկսել է with senses, որ կարողանանք հայերը կարողանան նշվել իբր հայ քվեարկության ժամանակ, որ մեր ձայնը նշմարելի լինի։ Եվ այս ուղությամբ սա ձեր աշխատանքն է, սա ձեր մի աշխատանքն է։ Ես ներկա եղա նաև, եւ ի դեպ սերիալսացոնը ցանկանալի նշել, որ կարող եք հետևել հայդատի նաև աշխատանքների մասին տեղեկատվությունը տեսանյութերի միջոցով ասպարեզի տեսանյութեր բաժնում, եւ ես նաև ներկա եղա ձեր մյուս հանդիպմանը ասորական միության հետ, երբ պայմանագիր կնքվեց, այս սա ինչ նպատակով էր։ Ուրեմն մենք ընդհանրապես ուրիշ փոքրամասնություններու հետ սկսած ենք ծրագիրը համակորձակցության։ Արդեն դարիներեի վեր իրականության մեջ կհամակորձակցենք, բայց աստծով ավելի բաշխոնականացնենք այդ հարաբերությունը, եւ համացանակիր ստորագրեցինք մենք ասորիներու հետ, որբեսի պիտի համակորձակցենք մեր ուժերը, պիտի հավաքենք հաջորդը պիտի լա հույներուն հետ և հետակային ուրիշներու հետ նաև, որովհետև ամեն մեգերնից զատ-զատ որոշ ուժմ ունինք, բայց երբ որ միացնենք աս ուժերը, շատ ավելի ուժեղ գլանք անշուշ, մեր ցայնը շատ ավելի լսելի գտարնա։ Շատ լավ, շնորհակալություն, կարծեցի դա թեից հետո վերադառնանք, մնացեք մեզ հետ։ Ասպարեզի եթերում զրույցս շարունակում եմ հայդատի հանձնախմբի արևմտյան շրջանի ատենապետի եւ հանձնախմբի անդամի հետ։ Կցանկանայի տեղեկացնեք մեզ նաեւ ընտրությունների մասին, առաջիկա 2020 թվականին սպասման, եւ այս առումով հիշատակեմ, որ Հայաստան պատվիրակության կազմում էր նաեւ Լոս Անջելեսի կառավարիչներից մեկը Քեթրին Բերգերը, եւ հայդատի հանձնախումբը արդեն աջակցություն է հայտնել նրան, ինչու ինչպես է որոշել, որ հենց նա պետք է լինի մեր ձեկնածուն, եւ ընդհանրապես անդրադառնանք առաջիկա ընտրություններին եւ մասնակցության կարեւորությանը։ Ինչպես գիտես նանե, մի քանի տարի առաջ մենք սկսանք հայոց աշխատանքը հայոց անունով, որ կնշանակի թե բարձր տիվով հայոց, այսինքն հայ քվեներ եւ թե հայկական քվեներ։ Ուրեմն աս աշխատանքը գտանինք, որբեսի հայության տիվը մասնակցող քվեարկություններուն բարձրանա։ Ընդհանրապես ցած եղած է, եւ հավանաբար դարբեր պատճառներ կան այսօր համար, բայց ով որ ովևէ հայ, որ ամերիկացի քաղաքացի է, citizen է, պետք է անպայման քվեարկե։ Ընդհանրապես որոշ մարդոց մեջ վախ կա, որ եթե քվեարկեն ջուրի գրնան գանչվի, կամ կառավարությունը իրենց մասին բաներ պիտի իմանա, որ չեն ուզեր, եւ այլն։ Այդ բոլորը սուտ լուրեր են, անանք բան չի գա։ Մենք որպես ամերիկացի քաղաքացիներ իրավունքներ ունենք, ամենակարևոր իրավունքը քվեարկության իրավունքն է, եւ եթե մենք չքվեարկենք, այլ չենք կարնար քանկադիլ արդյունքին մասին։ Կառավարական մարտիկ կան, որոնք մեզի շատ նեցուկ կկանգնեն եւ շատ կօգնեն, հայտադին կօգնեն, Հայաստանին կօգնեն, Արցախին կօգնեն, եւ նաեւ աստեղի մեր ժողովրդին, մեր համայնքներին կօգնեն, այսինքն ամեն ցեվով։ Անանք որ մենք պետք է իրենց օգնենք, որ վերընդրվին
Եվ եթե չնենք, չեն կրնարք անկադիլ։ Թուրքերը եւ ազերիները իրենց գոմեն բավական աշխատանք կդանին եւ ավելի թրամունին մարտչունին շատ, բայց թրամունին ծախսելու։ Ինչի վերջին ապացույցներ թերևս Արցախին հատկապես։ Այո, ճիշտապես։ Թրամունին ծախսելու մեր բարեկամներու թեմ բայկար կդանին, ընդրա բայկար կդանին, կարևոր է որ մենք պահպանենք մեր գոմը։ Եվ ամեն մեկ հայ, որ քաղաքացի է, պետք է անպայման մեր առաջարկներուն հետևի եւ քվեարկի ադուղությամբ։ Մենք նաեւ պետք է ասել, որ ոչ դեմոկրատ ենք, ոչ ռիպաբլիկան ենք, մենք երկու bipartisan ջիշ, մենք երկու գոմերուն հետ կաշխատենք, ով որ մեզի պատրաստ է համագործակցելու, մենք պատրաստ ենք նաեւ նեցուկ կանգնելու եւ այդպես ըրած ենք միշտ։ Անանք որ կարևոր չէ, եթե հայը ասենք թե ավելի ռիպաբլիկան է կամ ավելի դեմոկրատ է, իր անձնական բաներով, գեցվածներով, կարևոր չէ, կարևորը որ մեր ցայնը լսելի դարձնենք եւ մեր բարեկամները վերընտրենք։ Եվ այդվում Կաթրին Բարգերին, որ զորակցություն հայտնել։ Այո, Կաթրին Բարգերը լավակույն օրինակն է։ Կաթրին Բարգերը ուրեմն աս մի քանի տարին, որ ինքը ասպաշտոնի վրա եղած է, շատ օգտակար եղած է մեզի։ Ուրեմն նախ թանկարանին 1 միլիոն դոլար նվիրեց։ Անգեզադ մեր հայոցյան միության social service-ներուն օգտակար գլա։ Հայաստան եկավ, այցելեց, այսինքն ամեն ցևով եւ իր գլխավոր պաշտոնակատարը հայ է։ Անանք որ ամեն ցևով մեզի նեցուկ կանգնի եւ ավելի բիդի ընե աբակային, պետք է նաեւ իրեն վերընտրենք։ Շատ լավ, խնդրեմ։ Եվ եթե շարունակելով Նորայի ասվածը, եթե որևէ մեր այնակիցները քվեարկության ընդհանուր process-ի համար կամ որևէ անձի համար հարցում ունեն, մեր գրասենյակի դուրերը միշտ բաց են, հայոցի աշխատանքը ժամկետ չունի, տարին 12 ամիս շարունակում է, եւ որևէ աջակցություն, որ կարող ենք տանք, ուրախությամբ։ Միայն շատ կարևոր է, որ քվեարկության ժամանակ երթանք եւ ինչպես ասած, we need to vote։ Yeah. Ես կցանկանում եմ դառնալ նաեւ հայոցի հասարակական երիտասարդներին, հա, քանի որ կազմակերպությունը յուրատեսակ հարթակ է, որի միջոցով նաեւ երիտասարդներ, ովքեր ցանկանում են քաղաքականությամբ զբաղվել, կարող են շատ հեշտորեն, հա, այդ քայլը անել։ Կցանկանայի նաեւ այս մասին ասենք եւ թերևս ներգրավենք ավելի շատ։ Մենք ունենք internship program-ներ, ուրեմն 18 տարեկան եւ վեր, պետք է մեն դարին 3 անգամ շրջաններ ունենք, ամարվա, ծմերվա եւ քարնան։ Ուրեմն գուքան եւ մեր գրասենյակը դասեն 20 ժամ շաբթական գամավորապար աշխատանք կտանին, բայց շատ բան կսորվին։ Եվ մեր գազմեն շատերը արդեն անցած են այդ ծրակիրեն, մեր անցնագազմեն նաեւ մարդիկ անցած են այդ ծրակիրեն։ Մեմը որ հայտադի աշխատանքներում մեջ մտնա, մեգը միշտ դուզե յետ վերա արյան մեջ է արդեն, եւ միշտ կուզե յետ վերաթարնալ եւ աշխատանք տանին։ Եվ ձեր գրասենյակները ծառայված գործում են տարբեր քաղաքներում եւ կարելի է անդամակցել կամավորի մուկներով։ Եվ նորից հիշենք, որ ունենք professional network, PN, որ կազմակերպությունը հայդատի, որ բոլորը երիտասարդներ են, professional են, զանազան մարզերի մեջ, եւ համայնքային աշխատանք կտանեն, եւ երիտասարդները, եթե հետաքրքրված են, կարող են միանալ PN-ին, PN-ի աշխատանքները մեր website-ի վրա նշված է։ Այսինքն ավելի մանրամասն տեղեկությունների համար կարելի է այցելել եւ կայքեր, եւ Facebook-ի սոցիալական հարթակների միջոցով հետևել։ Շատ լավ, եւ հայդատի հանձնախմբի ձեռնարկին գլխավոր կցանկանայի անդրադառնալ ամենամյա գալային, ամենասպասված նաթերեւս, որովհետեւ ոչ միայն դրամահավաք է, որ հասույթը ուղղվում է ձեր աշխատանքներին տարեկան, այլ նաև մի վայր է հանդիպման տարբեր քաղաքական գործիչների, ինչպես նաև համայնքի տարբեր ներկայացուցիչների։ Այս տարի երբ է նախատեսված, ինչպես կարելի է մասնակցել, ինչ է սպասվում։ Այս տարի ձեռնարկը պիտի տեղի ունենա հոկտեմբեր 20-ին Beverly Hills Beverly Hilton Hotel-ին մեջ։ Ուրեմն անցյալներում ունեցել ենք 950-ից մինչև 1000 ներկայներ։ Այս տարի նորից մեր դռները բաց են, շատ շնորհակալ կլինենք, եթե մեր գաղութի անդամները մասնակից դառնան, ոչ թե միայն դրամահավաքի համար, բայց միևնույն ժամանակ ներկա գտնվելով
կարող են տեսնել մեր լրիվ տարվա աշխատանքները եւ ունենք անրիներ հիմա միջև հիմա ուրեմն Քեթրին Բարգերն է հայտարարված, բայց ունենք ուրիշ անրիներ, որ ժամանակի ընթացքում առաջիկա մեկ ամսվա մեջ նորից կհայտարարվեն եւ ուրախ կլինենք, որ մեր ժողովուրդը նեցու կանգնի մեր աշխատանքներին։ Ո՞ն է ուղերձը այս ձեռնարկի լինում սովորաբար։ Ուղերձը հաշվի առնելով, որ այնտեղ նաև պատվում եք քաղաքական գործիչների։ Քաղաքական գործիչներու եւ այլ մարդոց կպատվենք, ունենք ամեն մագարտային կոնգրեսականներ, նահանգային կառավարականներ, մեր համայնքի բոլոր ներկայացուցիչներ, այսինքն բոլոր գազմայրություններու ներկայացուցիչները, իսկապես որ կգարձեմ աստերնարգը, մեր հայտադի դարեգան ցերնարգը միշտ սպասված է համայնքի գոմե, հազարի ավելի ներկաներ կունենանք ամեն տարի եւ գլխավորապես թե մենք ժողովրդին ցույց կտանք մեր աշխատանքը եւ թե ժողովուրդն ալ գիմանա մեր աշխատանքի ծավալի մասին եւ ընդհանրապես քաչալերական քայլեր կանգնացելով։ Շատ լավ, հաղորդում եմ ոտեմ ավարտին, ես կցանկանայի ձեր խոսքը մեր համայնքին ամփոփիչ այսպես։ Գուսանք սիրելի ժողովուրդ, որ հայտադի աշխատանքներուն նեցուկ կգանքնիք ամեն ձևով, մեր հայտարարություններուն կհետևիք, թե ընդրական, թե մեր բոլոր ծերնարկներուն որպեսի մասնագից լակ, եւ ովեւե բան, եթե օգտակար կրնանք լալ կամ եթե հարցում ունենակ, կրնակ հերացայնել մեր գրասենյակը 818-500-1918-ը թվին եւ խոսիլ մեր անձնագազմի անդամներուն հետ եւ սիրով օգտակար կլան։ Խնդրեմ Լինա։ Ուրիշ հավելյալ բան չունեմ ասելու, շնորհակալ ենք քեզանից, որ առիթը տվիր, որ քեզ հետ լինենք այս ճայից հետո։ Շնորհակալություն հյուրընկալվելու եւ հետաքրքիր տեղեկություններ մեզ հետ կիսվելու համար, եւ ես կցանկանայի հետաքրքիր մի դիտարկում անել, որ հայդատի հանձնախումբը այսօր ներկայացման երկու կանայք կայացած իրենց ոլորտներում եւ միաժամանակ հայդատի առաջամարտիկներից, ես ձեզ ցանկանում հաջողություններ բոլոր բնակավարներում եւ մեր եւ ձեր ձեզնից տա ծվող այս դիցքերը, որ գարիս են, ես համոզված եմ, որ մեր յուրականչուր նախաձեռնություն պսակվել է հաջողությամբ։ Շնորհակալություն եւ ցանկանում եմ շնորհքին եւ ես մեկ անգամ հաջողություններ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատեսողներ, այսքանով ավարտում եմ հաղորդումը եւ մաղթում հաջողի երեկո։